Նոր ժամանակը գերխնդիր առաջադրեց ոստիկանությանը։ Արմատապես փոխել գաղափարախոսությունն ու գործելաոճը, մերժել կարծրատիպերը, նոր որակ տալ հասարակության հետ աշխատանքին եւ ծառայելով օրենքին ծառայել ժողովրդին։ 2013 թվականը ոստիկանությունում հետևողականորեն իրականացվող բարեփոխումների ժամանակաշրջան էր, որի ընթացքում տրամաբանական ավարտին հասցվեցին դեռևս 2012 թվականին սկսված ծրագրային միջոցառումները։ Ձեռքբերումների ամրապնդման եւ առաջընթացի տարի կարգախոսով ձեռնարկվեցին ու մեկնարկեցին նոր նախաձեռնություններ, որոնց արդյունքները ակնկալվում են այս տարի։ Ի տարբերություն նախորդ տարիների 2013-2014 թվականներին իրականացված միջոցառումները առավել նպատակային եւ թիրախային են, ընտրվել է որակական կատարելագործման ուղղություն։ Շարունակվեցին օպտիմալացման, ինչպես եւ կառուցվածքային փոփոխությունները։ Այդ թվում իրականացվել է ոստիկանության կենտրոնական ապարատի շուրջ 250 հաստիկների կրճատում, որոնցից 195-ը տրամադրվել է տարածքային մարմիններին։ Ոստիկանության Գյումրիի 1 բաժին 3 բաժանմունք եւ Վանաձորի 1 բաժին 1 բաժանմունք նախկին անհամաչափ կառուցվածքի փոխարեն Վանաձոր եւ Գյումրի քաղաքներում ստեղծվել եւ գործում են ոստիկանության երկուական լիարժեք բաժիններ։ Անչափահասների հետ տարվող աշխատանքները ստացել են նոր ձևաչափ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում ստեղծվել է անչափահասների իրավունքների պաշտպանության եւ ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչություն։ Ավագ դպրոցներում հիմնվել է դպրոցական տեսուչների ինստիտուտը, սահմանվել է լրացուցիչ 62 հաստիկ, միջինը 2 դպրոցին 1 հաստիկ հաշվարկով։ Գործընթացը շարունակվելու է եւ այս մասնագիտացված մոտեցումը տարածում է գտնելու նաեւ այլ կրթօջախներում։ Ընթացքում է նաեւ դասը վարում է ոստիկանը ծրագիրը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում գործում է օպերատիվ կառավարման կենտրոն, հագեցված մայրաքաղաքի էլեկտրոնային քարտեզով, որի վրա GPS համակարգի միջոցով արտացոլվում է բարեկային ավտոմեքենաների տեղաշարժը։ Հանրապետության նախագահի ցուցումով մշակվել է համատեղ հրաման, որի համաձայն բարեկապահակետային ծառայության վերակարգերի տեղաշարժի տեսանելիությունը տրամադրվելու է այն օպերատիվ կառավարման կենտրոնին, ինչը կնպաստի հետագայում մեկ միասնական օպերատիվ կենտրոնի ստեղծմանը։ Արտաքին ծառայության ոլորտում շարունակվել է հրեշտակների ստորաբաժանման կատարելագործումը եւ այդ ծառայության տարածումը հանրապետությունում։ Այն ներդրվել է Գյումրի եւ Վանաձոր քաղաքներում, Զվարթնոց օդանավակայանում։ Նախատեսվում է նոր ստորաբաժանում նաեւ Ծաղկաձոր քաղաքում։ Վերջնականապես ձևավորվել է համայնքային ոստիկանությունը, ձևավորվում են համայնքային խորհուրդներ։ Երևանում գործում է 11 հենակետ, իսկ մարզերում շուրջ 685 աշխատասենյակ։ Դրանց գործունեությունը միտված է տեղական ինքնակառավարման մարմինների հետ սերտ համագործակցությանը, բնակչության հոգսերի եւ կարիքների լուծմանը ներգրավելուն եւ նրանց աջակցելուն։ Ըստ բնակչության թվականակի, լիովին հագեցվել են համայնքային ոստիկանների հաստիկները, հատկացնելով եւս 17-ը։ Այս ուղղությամբ միջազգային կառույցների, մասնավորապես ԵԱԿ-ը Երևանյան գրասենյակի կողմից պարբերաբար ցուցաբերվել է խորհրդատվական եւ մեթոդական օգնություն։ Ոստիկանության հետ համատեղ մշակվել է 29 ուղեցույց եւ ձեռնարկ։ Ոլորտն առավելապես կարգավորելու եւ աշխատանքներն արդյունավետ կազմակերպելու նպատակով մշակվել եւ շրջանառության մեջ են դրվել համայնքային ոստիկանության գործունեության կազմակերպման կարգը հաստատելու մասին կառավարության որոշումը եւ համայնքային ոստիկանության ծառայության կանոնադրության կիրարկումն ապահովելու մասին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանը։ Ամբողջովին վերափոխվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի աշխատավոճը։ Զանգվածային անկարգությունների ընթացքում լիարժեք իրականացվել է ուժերի եւ միջոցների հստակ կառավարում։ Ոստիկանության զորքերի եւ ոստիկանության ուժերի փոխհամագործակցությունը բարելավելու նպատակով ոստիկանության տարածքային մարմիններում հասարակական կարգի ապահովման վարչության, ոստիկանության զորքերի եւ կրթահամալիրի ծառայողների մասնակցությամբ կազմակերպվել եւ անցկացվել զանգվածային անկարգությունների կասեցումը թեմայով ուսումնավարժան իսկ հունիսի 14-ից 19-ը Արզնի օդանավակայանի տարածքում անցկացվել ոստիկանության հատուկ համահավաք ջոկատի գործողությունները զանգվածային անկարգությունները կանխելիս թեմայով հրամանատարաշտաբային զորավարժություն։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումով կանոնակարգվել են Հայաստանի Հանրապետության ոստիկանության սպառազինության մեջ ընդգրկված հրազենի, ռազմամթերքի, հատուկ միջոցների և ոստիկանության ծառայողի անհատական պաշտպանության միջոցների տեսակների ցանկերը։
Կազմակերպչական եւ կառավարչական գործունեությունը հիմնականում ուղղված է եղել ոստիկանության կենտրոնական ապարատի, մարզային վարչությունների եւ տարածքային բաժինների փոխգործակցության արդյունավետությանը։ Անհամեմատ բարձրացել է կատարողական կարգապահությունը։ 2013 թվականին կատարվել է հանձնարարականների 96%-ը, 2012 թվականի 89%-ի դիմաց։ Կրճատվել եւ առավել նպատակային են դարձել ոստիկանությունում իրականացվող գործողումները, ինչի արդյունքում տնտեսվել են գործողման ծախսերը, խնայվել են հավելյալ ուժեր եւ միջոցներ, խստացվել են ներկայացվող հաշվետվությունների որակական պահանջները, ինչպես եւ դրանցով հայտնաբերված թերությունների հետևողական վերացման գործընթացները։ Մշակվել են 160-ից ավելի իրավական ակտերի նախագծեր, այդ թվում 43 օրենքներ, 68 Հայաստանի Հանրապետության կառավարության և վարչապետի որոշումներ, 50-ից ավելի հրամաններ և ցուցում հրահանգներ, մասնավորապես ոստիկանության հիմնական ոլորտները կարգավորող մի շարք ծավալուն և առավել կարևոր նշանակություն ունեցող փաստաթղթերը։ Ստորագրվել է Հայաստանի Հանրապետության Փաստաբանների Պալատի հետ փոխհմբռման հուշագիր։ Կողմերի համաձայնությամբ հասարակական հիմունքներով ստեղծվել է հանձնախումբ, որն օրենքի տարին համապատասխան անհապաղ լուծում է ոստիկանության աշխատակիցների և փաստաբանների միջև ծագած խնդիրները, նաև ապահովում վարքագծի կանոնների խախտումների հայտնաբերումը և փոխադարձ իրազեկումը։ Գործում է կարգապահական հանձնաժողովը, որպես հանրային վերահսկողության երաշխիք և ոստիկանության ծառայողների կողմից կատարված կոպիտ խախտումների քննության գործուն մեխանիզմ։ Հանձնաժողովի 11 անդամներից 5-ը հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ են։ Արմատական և բեկումնային փոփոխություններ են կատարվել ծառայողների մասնագիտական պարապմունքների գործընթացում, թե կենտրոնական ապարատի ծառայություններում և թե տարածքային ստորաբաժանումներում, դրանք իրականացվում են ղեկավարների անձնական պատասխանատվության տակ։ Ոստիկանության տարածքային բաժինների պետերի համար կազմակերպվել են ամենամյա ծառայողական մասնագիտական պարապմունքներ, որոնք անցկացնում են անձամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը, նրա տեղակալները և ճյուղային ծառայությունների պետերը։ Պարապմունքների արդյունքները գնահատելու նպատակով մշակվել են ստուգարկների ընդունման մեխանիզմներ։ Հատուկ ուշադրության կենտրոնում են անձնակազմի հետ տարվող աշխատանքները։ Կադրերի գծով պետի տեղակալների հաստիքների փոխարեն ներդրվել է անձնակազմի գծով պետի տեղակալների ինստիտուտը, որն ունի առավել ընդլայնված լիազորություններ և իրավասություններ։ Նրանք բացի իրենց աշխատանքային գործառույթներից իրականացնում են նաև նախկին կոմիսարների խնդիրը։ Ուշադրության կենտրոնում են պահում բաժնի բարոյահոգեբանական մթնոլորտը, յուրաքանչյուր աշխատակցի բարոյական կայունության վիճակը, հոգում են ծառայողների խնդիրները և օգնում նրանց կողմնորոշվել բարդ իրավիճակներում, ինչը նպաստում է աշխատանքի կարգապահության և արդյունավետության բարձրացմանը։ 2013 թվականին խրախուսվել է 7869 աշխատակից։ Ոստիկանության ղեկավարությունն անշեղորեն իրականացնում է ծեցի և խոշտանգման միջոցով ցուցմունքներ կորզելու պրակտիկայի, ինչպես և հանցագործությունները հաշվառումից թաքցնելու արատավոր գործելավոճի իսպառ վերացման գործընթացը։ Դեռևս հանդիպող նման բացառիկ դեպքերը ոստիկանության ղեկավարության կողմից ստանում են կոշտ արձագանք և խստագույնս պատժվում են։ 2013 թվականին դույժի է ենթարկվել 845 ծառայող, այդ թվում 23 գլխավոր, 2 վարչության պետ, 21 վարչության պետի տեղակալ Կալիև բաժնի պետ, 78 ավակ, 368 միջին և 237 կրցեր խմբի պաշտոններ զբաղեցնող ծառայողներ, 61-ը հեռացվել է ոստիկանությունում ծառայությունից, 10-ը դատապարտվել։ Վերափոխվել է ոստիկանի հոգևոր և բարոյական արժեհամակարգը, ինչին էր միտված ընդգրկուն գործակցությունը հայ առաքելական եկեղեցու հետ։ Աշխատանքի արդյունավետության բարձրացման ևս մեկ գրավական է ոստիկանների սոցիալական և աշխատանքային պայմանների բարելավումը։ Այս տարվանից բարձրացել է աշխատավարձը, սպասվում են նոր, առավել շոշափելի հավելումներ։ Բարելավել են ոստիկանների բնակարանային պայմանները։ Ոստիկանության բոլոր մասնաշենքերում իրականացվել են վերանորոգման և վերականգնողական աշխատանքներ։ Շենք շինությունների 80%-ի տանիքները վերանորոգված են, գազաֆիկացված են բոլոր ստորաբաժանումները։ Շահագործման են հանձնվել անձնագրային և վիզաների վարչության, կենտրոնականի, քանաքեր զեյթունի և մուշի բաժինների նոր մասնաշենքերը։ Փորձակրյագիտական վարչությունը հագեցվել է անհրաժեշտ գույքով և տրանսպորտով։ Այս գործընթացը կրում է շարունակական բնույթ։
բյուջետային, արտաբյուջետային, ինչպես եւ միջազգային կազմակերպությունների, մասնավորապես թմրանյութերի վերահսկման դաշնային ծառայության կողմից տրամադրվելիք զգալի միջոցներով նախատեսվում է ստեղծել նոր քրեագիտական լաբորատորիաներ, ձեռք բերել նորագույն արդի պահանջներին համապատասխան տեխնիկական միջոցներ։ Արդյունքում ոստիկանության ծառայողների համար ստեղծվել են բարեկարգ եւ հարմարավետ աշխատանքային պայմաններ։ Ոստիկանության բոլոր ստորաբաժանումները հագեցված են համակարգիչներով եւ ապահոված համացանցային կապով։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում նույնպես իրականացվել են մի շարք կարևոր բարեփոխումներ։ Իրավական ձևակերպում է ստացել ոստիկանությունում էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության անցնելու կարգը։ Ինֆորմացիոն կենտրոնում ներդրվել ու շահագործվում է օպերատիվ տեղեկատու քարտադարանի եւ հետախուզվող ու անհայտ կորածանցանց հաշվառումների նոր ծրագրային համակարգը։ Ոստիկանության գերատեսչական համակարգչային կապի միջոցով տարածքային բոլոր բաժինները միացվել են ցանցին եւ հնարավորություն են ձեռվել էլեկտրոնային եղանակով տեղերից ստանալ եւ տրամադրել տեղեկություններ։ Թարմացվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության սերվերային հանգույցը, ստեղծվել է այն սպասարկող մասնագիտացված ստորաբաժանում։ Հաստատվել է ոստիկանության ծառայողի նոր համազգեստի նկարագիրը, որն առանձնանում է հարմարավետությամբ, գունային գեղեցիկ երանգավորմամբ, ուսադիրների տեսքի նորովի լուծումներով, համազգեստի հստակ տարբերակիչ նշանների առկայությամբ եւ այլ պարագաներով։ Մինչև տարեվերջ ոստիկանության բոլոր ծառայողները կապահովեն նոր համազգեստով։ Արձանագրվել են զգալի ձեռքբերումներ քաղաքացիներին մատուցվող ծառայությունների ոլորտում, մասնավորապես ճանապարհային ոստիկանության, լուսանկարահանող արագաչափ սարքեր, տեսախցիկներ, մեկ պատուանի սկզբունքով Երևանի հաշվառման քննական ստորաբաժանում, անձնագրային եւ վիզաների կենսաչափական անձնագրեր, ինչպես եւ հասարակական կարգի ապահովման ծառայությունների կողմից իրականացվող աշխատանքներում։ Լուսանկարահանող արագաչափ սարքերը եւ տեսախցիկները ողջ ծավալով գործելու են նաեւ Հայաստանի Հանրապետության Արձերում կզարգանա տեսադիտման համակարգը հասարակական վայրերում։ Նախատեսված է մայրաքաղաքի ճանապարհային ոստիկանությունը վերափոխել մոբիլ պարեկային ծառայության, ինչը թույլ կտա հրաժարվել ճանապարհային երթևեկության կառավարման հնացած մեխանիզմներից։ Իրականացված բարեփոխումներով դրական արդյունքներ են արձանագրվել հանցավորության դեմ պայքարում։ 2013 թվականին առանձնապես ծանր հանցագործությունների թիվը նվազել է 26-ով, 2-ով նվազել են սպանության, 228-ով դիտավորության առողջությանը վնաս պատճառելու, 63-ով կողոպուտի, 4-ով խուլիգանության դեպքերը։ Բացահայտման աշխատանքներում բարձրացել է արդյունավետությունը մի շարք հիմնական հանցատեսակներով, մասնավորապես սպանության 62%-ից 72.9%, սպանության փորձի 88%-ից 92%, բռնաբարության եւ բռնաբարության փորձի 84.2%-ից 100%, մահվան ելքով ճանապարհային երթևեկության կանոնների խախտման 95.1%-ից 95.4%, պետական գույքի գողության 73.5%-ից 76.4%, դեպքերով եւ այլն։ Առանձնակի շեշտադրում է կատարվել նախկին տարիներին կատարված եւ չբացահայտված դեպքերի վրա։ Արդյունքում 11.5%-ով աճել է հանցագործություն կատարած անձանց ինքնությունը պարզված չլինելու պատճառաբանությամբ կասեցված քրեական գործերով բացահայտված հանցագործությունների թիվը։ Բացահայտվել են շուրջ 20 տարվա վաղեմություն ունեցող դեպքեր, օրինակ 1993 թվականի Դերզյանի սպանությունը, 2005 թվականի Հարությունյանի, 2009 թվականի Ադամիում ՍՊ-ի, 2010 թվականի Հնդկաստանի քաղաքացիների նկատմամբ կատարված ավազակային հարձակումները եւ այլն։ Նման բացահայտումները հասարակությունն արդեն ընկալում է որպես ոստիկանության կողմից պատժի անխուսափելության սկզբունքի ամենօրյա եւ անշեղ կիրառում։ Ձեռքբերումներն ակնհայտ են նաեւ լատենտային հանցագործությունների հայտնաբերման աշխատանքներում։ Նկատելիորեն աճել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության ոլորտում հայտնաբերված դեպքերի թիվը 113-ով կամ 58.5%-ով, ինչպես նաեւ դրանց բացահայտման արդյունավետությունը։ Վերջինի զուգընթաց 83-ով կամ 93.3%-ով աճել են նաեւ թմրամիջոցների իրացման դեպքերը, իսկ բացահայտման արդյունավետությունն աճել է 2.1%-ով, ինչն աննախադեպ դրական տենդենց է տվյալ ոլորտի համար։
Նոր ձևաչափ են ստացել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության հետ աշխատանքները։ Որակապես փոխվել է միջազգային ոստիկանական համագործակցությունը։ Ամենօրյա եւ գործնական են դարձել շփումները տարբեր արտասահմանյան երկրների ոստիկանական կառույցների, ինչպես եւ միջազգային կազմակերպությունների հետ։ Շարունակվել է ծերտ համագործակցությունը Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարության հետ, Երևանում ստորագրված Հայաստանի Հանրապետության ոստիկանության եւ Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարության միջև համագործակցության մասին համաձայնագրի շրջանակներում 2013 թվականի հուլիսի 29-ին Ռուսաստանի Դաշնության Սոչի քաղաքում տեղի ունեցել Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարության եւ Հայաստանի Հանրապետության Ոստիկանության միավորված կոլեգիայի նիստը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ պետությունների շրջանակներում ոստիկանությունը մասնակցել է թմրանյութերի անօրինական շրջանառության դեմ պայքարում Կանալ, անօրինական միգրացիայի դեմ պայքարում Նելեգալ, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում պրոքսի օպերատիվ կանխարգելիչ միջոցառումներին, ինչպես եւ մարդկանց առևտրի դեմ պայքարի օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումներին, որոնց շրջանակներում ստեղծվել է ազգային շտաբ։ Ոստիկանության հատուկ ստորաբաժանումները ներգրաված են նաև ՀԱՊԿ օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի կազմում։ 2013 թվականի հոկտեմբերի 1-ից 4-ը անցկացվել է թմրամիջոցների անօրինական շրջանառության հակազդման Կանալ Կովկաս լոկալ օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը, որի միջազգային կոորդինացիոն շտաբի օպերատիվ կառավարման կենտրոնը տեղակայված էր Երևանում։ Շարունակվել է ավանդական համագործակցությունը Հայաստանի ոստիկանության և Վրաստանի ներքին գործերի նախարարության միջև, որի շրջանակ տեղի ունեցան աշխատանքային փոխայցելություններ։ Ըստ փոխադարձ պայմանավորվածության ակտիվացել է համագործակցությունը օպերատիվ հետախուզական գործունեության եւ տեղեկատվության փոխանակման ոլորտում, ինչպես եւ սահմանակի ստորաբաժանումների գործնական եւ ամենօրյա փոխգործակցությունը։ Ընդլայնվել է ոստիկանության երկկողմ համագործակցությունը Ֆրանսիայի, Չեխիայի, Լեհաստանի, Իտալիայի, Գերմանիայի Դաշնային Հանրապետության, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ այլ պետությունների հետ։ Հատկանշական է, որ ԱՄՆ պետքարտուղարության զեկույցում Հայաստանը նախկին ԽՍՀՄ երկրներից միակն է, որ տրաֆիկինգի դեմ պայքարի ոլորտում ընդգրկվել է դասակարգման աղյուսակի առաջին խմբում։ Ակտիվ աշխատանքներ են իրականացվել մի շարք միջազգային կազմակերպությունների հետ, մասնավորապես Միավորված Ազգերի Կազմակերպության կառուցվածքային ստորաբաժանումների, Եվրոպական Միության Խորհրդատվական Խմբի, Միգրացիայի Միջազգային Կազմակերպության, Եվրոպայի Խորհրդի, Զինված Ուժերի Ժողովրդավարական Վերահսկողության Ժնևյան Կենտրոնի, Սևսովյան Տնտեսական Համագործակցության Կազմակերպության, Եվրոպական Ոստիկանության Քոլեջի հետ եւ այլն։ Շարունակվել են նաև Հայաստանի Հանրապետություն ՆԱՏՕ եւ Եվրոպական Հարևանության Քաղաքականության Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միություն գործողությունների ծրագրերը։ Առանձնահատուկ է համագործակցությունը ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի հետ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում իրականացվող բարեփոխումների շրջանակներում հատկանշական է մասնավորապես 2013 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության ոստիկանության համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցների համար իրականացված սեմինարները, դասընթացները, վերապատրաստումները, հատկապես հասարակական կարգի պահպանության, համայնքային ոստիկանության եւ այլ ոլորտներում, ինչի շարունակականությունն ապահովելու է նաեւ 2014 թվականին Հայաստանի Հանրապետության մարզերում համայնքային ոստիկանության զարգացման նպատակով։ 2013 թվականի նոյեմբերի 26-ից 27-ը Երևանում կազմակերպվել է ոստիկանության բարեփոխումներին նվիրված երկօրյա միջազգային համաժողով։ Վերջին տարիների արդյունքները վկայում են, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեփոխումն այլևս ծրագիր չէ, այլ իրողություն։ Նաև գործընթաց, որն ուղղված է համակարգի մշտական ինքնակատարելագործման ու արդիական, պրոֆեսիոնալ և հասարակության վստահությունը վայելող ոստիկանության ձևավորմանը։